Մեծ ուրախությամբ շատ սպասված նորություն եմ հայտնում ձեզ։ Վերջապես երկար ու դժվար պայքարից հետո Ազգային ժողովում ամբողջությամբ ընդունվեց օնլայն կազինոների սահմանափակումների և ինքնաարգելափակման մեխանիզմի օրենքները։ Այսպիսով կարգելվի խաղալ օնլայն կազինոներում բոլոր անապահովներին, թոշակառուներին և պետական ու համայնքային աշխատակիցներին, որոնց մեջ են մտնում բոլոր զինվորականները, ոստիկանները, քննիչները, դատախազները, նախարարությունների բոլոր աշխատակիցները, կոմիտեների բոլոր աշխատակիցները, պետական բժշկական հաստատությունների աշխատակիցները, մարզպետարանների, քաղաքապետարանների, դպրոցների, բուհերի բոլոր աշխատակիցներին է վերաբերվում այս սահմանափակումները։ Մեր այն քաղաքացիները, ովքեր չեն մտնում այս խմբերի մեջ, կարող են ինքնաարգելափակման կոճակի միջոցով 5 տարի ժամկետով սահմանափակել իրենց խաղալու իրավունքը։ Այսպիսով նրանք կկարողանան ազատվել այս կործանարար չարիքից, այս կախվածությունից, որը հազարավոր տներ է քանդել, հազարավոր մարդկանց դժբախտության պատճառ է արդեն հանդիսացել։ Եվ գումարները ոչ թե մսխել օնլայն կազինոներում, այլ օգտագործել իրենց ընտանիքների բարեկեցության և երջանկության համար։ Հիմա սպասում ենք նախագահի ստորագրմանը, որից հետո օրենքը կհրապարակվի և 10 օր անց կմտնի ուժի մեջ։ Մենք արդեն հուլիս ամսին կունենանք ինքնաարգելափակման մեխանիզմը, որի մասին ես հավելյալ կտեղեկացնեմ և կասեմ, թե ինչպես է պետք այն ակտիվացնել։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ ձեզ աջակցության և վստահության համար։ Այս ամբողջ ընթացքում դուք եղել եք իմ կողքին և վստահել եք ինձ և հավատացել եք ինձ և միասին մեզ հաջողվեց ընդունել այս կարևորագույն օրենքը, որը փոխելու է մեր տնտեսության կառուցվածքը, որը մեր ընտանիքները դարձնելու է ավելի երջանիկ և բարեկեցիկ։ Շնորհակալ եմ ձեզ շատ այս վստահության և աջակցության համար։ Միշտ ձեր կողքին եմ եղել և շարունակելու եմ ձեր կողքին լինել։ Սիրում եմ բոլորիդ, լավ եղեք։